Սալիկների 1 քառակուսի մետրաս կսած ընդամենը 1799 դրամից։ Մանրամասները idealsystem.am։ Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում եւ Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի դեկտեմբերի 28-ի համար 2323-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցը զեկուցող տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյան, համեցեք պարոն Սանոսյան։ Շնորհակալություն մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով նախատեսվում է նախարարության հատկացված միջոցներից 4,618,000,000 հատկացնել ճանապարհների միջին նորոգման ծրագրի իրականացմանը։ Այս փաթեթում ընդգրկված է 11 ճանապարհահատված, որոնց ընդհանուր երկարությունը 97.7 կիլոմետր է։ Հանրապետության տարբեր մարզերի տարբեր ճանապարհներ են, որոնք այս պահին գտնվում են այնպիսի վիճակում, որ հնարավորություն ունենք ավելի քիչ գումար ծախսելով միջին նորոգման ենթարկել եւ երկարացնել ճանապարհի կյանքը։ Մեր 500 կիլոմետր նախանշված ծրագրի մեջ, որպես կանոն 100-ից մինչև 150 կիլոմետր տարեկան իրականացնում ենք միջին նորոգում, այս տարի մոտավորապես նախատեսված է 120 կիլոմետր իրականացնել, սա մոտ 100 կիլոմետրի նախագիծն է, դեռ որոշ նախագծեր կունենանք, խնդրում եմ հաստատել։ Ասանուսյան, առաջին հարցը, որ ծագումա, հետևյալն է, ես նախագիծը, եթե ճիշտ հասկացա, ըստ էության ոչ թե սկսվել են աշխատանքները, այլ նոր պետք է սկսվեն աշխատանքները։ Մրցույթները բոլորը իրականացրել ենք, հաղթող ընկերությունները կա, հիմնականում դաշտում արդեն նախապատրաստված են, որ սկսեն։ Հիմա գումարը բյուջեում հատկացված է այս նպատակի համար, բաշխում ենք ըստ արդեն օբյեկտների ճինարարներ։ Այսինքն հիմա ուզում եմ հասկանալ ինչքանով է իրատեսական, որ սա այս տարի իրոք կհասցնենք անենք, որովհետև արդեն սեպտեմբերի վերջը մի ամսվա ընթացքում արվող աշխատանքներ են։ Մենք ամեն տարի հիմնականում այսպես ենք անում, քանի որ հիմնանորոգման աշխատանքները ավելի երկարատև են, մենք հիմնանորոգումը սկսում ենք հոկտեմբեր, նոյեմբեր, դեկտեմբերին մրցույթները հայտարարել ու սկսել տարվա սկզբին։ Սրանք ավելի կարճ աշխատանքներ են, մենք հիմնականում օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսներին ենք իրականացնում, օգոստոսին մրցույթներն ենք անում, շինարարներին ընտրում ենք, սրանք արագ վերին շերտը հեռացնում են 5 սանտիմետր, որոշ հարթեցման աշխատանք են անում եւ նոր շերտ են դնում, հիմնականում հեշտ է լինում, ավարտում ենք, խնդիր չի լինում, ամեն տարի այս գրաֆիկով ենք գնում։ Շատ լավ։ Իսկ եթե հանկարծ այս տարի չեն հասցնում որևէ պատճառով, մյուս տարի որ շարունակվում է ծախս ընկնում է մյուս տարվա բյուջեի վրա, թե այս տարվա կտեղափոխենք մյուս տարի, մենք միշտ էլ հիմնանորոգման համար առանձին, միջին նորոգման համար գումար ունենք նախանշված։ Դե նկատում եմ, դա այդքան էլ լավ չի, որ մյուս տարի ենք տեղափոխում։ Բայց դեռ պրակտիկայում չենք ունեցել, մի հիմնականում այնպես ենք կարգավորել, որ այս տարի անցած տարի 146 կիլոմետր ենք արել, այս տարի 120 ենք պլանավորել, քննի չենք տեսնում։ Շատ լավ։ Էլի ոլորտի հետ կապված մեր բազմաթիվ քննարկումներին անդրադառնալով, ես ուզում եմ անդրադառնալ ճանապարհաշինության մեր ստանդարտների խնդրին։ Իհարկե մենք պայմանավորվել ենք, որ ստանդարտների հարցը քաղաքաշինության կոմիտեն հետևողական կլինի, բայց մենք նաև այս դահլիճում տեղի ունեցած քննարկումների համատեքստում մենք շատ ենք խոսում այն մասին, որ գերբեռնված մեքենաների առկայությունը մեր ճանապարհներին ազդում է ճանապարհների շահագործման տևողության վրա։ Բայց ես վերջերս նաև այդ ժանրի մեջ ինձ ասում են, որ այն, որ ճանապարհները տենց ալիքներ են ստանում, ալիքներ են ձևավորվում, դա ոչ միայն նրանից է, որ գերբեռնված մեքենաներ են երթևեկում, այլև նրանից է, որ օրինակ մեր շինարարական ընկերությունները բիտումի այն բանը, այն մագնիշը չեն օգտագործում, որը ստանդարտներով սահմանված է։ Եվ սա հարցը, որին մենք պետք է ամենայն լրջությամբ և հատուկ ձևով անդրադառնանք, այսինքն մենք պետք է հասկանալ, իրոք տենց բան կա, թե չկա այդպիսի բան, և որն է մեխանիզմը, որպեսզի մենք հետևենք, որ հենց բիտումի և ընդհանրապես ոչ միայն բիտումի, հիմա ճանապարհաշինությունը ինչպես ցանկացած շինարարություն բարդ բան է, ես չեմ կարող հիմա թվարկել, մեկը բիտումն է, մյուսը չգիտեմ, խճի որակը և չափերն է, և այլն, և այդպես շարունակ։ Եվ հետո ինձ մոտ ես վերջերս ծագեց հետևյալ հարցը։ Մենք իհարկե գնում ենք և բան ենք անում, այդ հանույթ ենք իրականացնում,
ճանապարհը ընդունելու ժամանակ, թե այսինքն կտրում ենք, հանում ենք շերտը որոշակի խորությամբ, որտեղ երևում է ասֆալտը ինչքան է, խիճը եւ այլն եւ այլն եւ այլն։ Ես վերջերս մի քանի հանգամանքների բերումով իմ մոտ հարց առաջացավ, իսկ ո՞նց է որոշվում այդ հանույթը, որտեղից պետք է իրականացվի, որտեղ այդտեղ կարա խնդիր լինի, եւ որ հանույթները իրականացվեն նախապես պայմանավորված տեղերից։ Ոչ մի խնդիր չկա, եթե որևէ մեկը չարամի տա, էլի հանկարծ տենց բան չանենք, եթե որևէ մեկը չարամի տա կամ կա չարամի պայմանավորվածություն, ոչ մի բան չի խանգարում 10 մետր կամ 50 մետր կամ 100 մետր անել բոլոր ստանդարտներին համապատասխան ճանապարհ, այն մնացածը կամ 5 հատ 10 մետր կամ 5 հատ 50 մետր անել եւ հանույթները իրականացնել այդ տեղից, եւ այս հարցին պետքա շատ բան պատասխան, վստահելի պատասխան, որ պատահականության սկզբունքը, այսինքն ո՞նց է որոշվում։ Սա հարցա, որ ես վստահ չեմ, որ մենք այս հարցում ունենք այն մեխանիզմը, որը մեզ պետք է։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է բիտումի որակի հետ կապված պարբերաբար լինում են խնդիրներ, բայց դրանք ավելի շատ այլ բնույթի խնդիր են առաջացնում, քան այդ ցալքավորումները։ Ճաքեր են առաջանում, երկու շերտն են իրարից առանձնանում, եւ մենք դեպքեր ունենք, երբ որ որակն այնքան վատ է, որ ուղղակի այդ շերտերը պետք է քանդեն, հեռացնեն, նման դեպքեր էլ ունենք, երբ որ ամբողջը քանդում են, նույնիսկ այդ դեպք ունենք, երբ որ այդ խտացման ընթացքում այնքան բիտումի որակը վատ է, որ ճանապարհը սկսում է լայնանալ, ներողություն, ռեզինի նման սկսում է ասֆալտը ձգվել, այսինքն նման մեր այժմյան կանոնները այսպիսին է, ներմուծվող բիտումը գնում է լաբորատորիա, լաբորատորիայում ստանում է որոշակի այսպես գնահատական, որ դա մեր ստանդարտներին բավարարող է, նոր գնում է ասֆալտապատման, բայց պարբերաբար այո, եղել են դեպքեր, որ արձանագրվել է, որ ներմուծված բիտումը որակով չի եղել։ Ինչ վերաբերում է հանույթներին, ապա դրանք անում են որոշակի պարբերականությամբ, այսինքն տվյալ ճանապարհ հատվածում կախված կիլոմետրից ինչ որ հատվածը մեկ իրականացնում են որոշակի պարբերականությամբ, այսինքն այսքան մետրից այսքան հատվածում հաջորդ այսքան այդպես իրականացնում։ Չէ, բայց դա մեր հարցին չի պատասխանում, որովհետև կարան լինել նախապես պայմանավորված տեղեր, որ այդտեղից հանույթ իրականացվի, պետք է ապահովել, որ հանույթը իրականացվի պատահականության սկզբունքով, եւ պատահականությունը երաշխավորող մեխանիզմներ է պետք դնել։ Ես կոնկրետ բան չունեմ պատկերացում, հիմա չեմ կարող ասեմ, այ սենց, բայց պետք է լինի երաշխի, որ դա պատահականության սկզբունքով է լինում, որովհետեւ եթե պատահականության սկզբունքով չլինի, այդտեղ շատ մեծ ճեղք է առաջանում, որտեղ կարող են մանիպուլյացիաներ լինել։ Ամեն դեպքում մտածեք, ոնց էս հարցը լուծենք, և նաև մյուս գործընկերները թող մտածեն, ովքեր թեմայի հետ առնչվում են, ոնց էս հարցը լուծենք, համեցեք։ Շնորհակալություն, ծառայ վարչապետ, հարգելի գործընկերներ, մենք պարոն Սանոսյանի և ֆինանսների նախարարության գործընկերների հետ այս հարցի մասին վերջերս պարբերաբար քննարկումներ ենք ունենում։ Պարոն վարչապետ, դուք երկու պատճառ նշեցիք, մեկը եթե գերծանրաբեռնված մեքենան է վնասում ճանապարհը, մյուսը եթե շինարարը բարար որակով չի իրականացել այն աշխատանքը, որ մենք ձեռք ենք բերում, եւ ըստ էության, եթե առաջին խնդիրը մենք չենք լուծել, դժվար է հետո հասկանալ, թե այդ երկու պատճառներից որն է ավելի որոշիչ եղել, կամ այսպես կարող եմ ասել, եթե մենք մեր առջև խնդիր դնենք ոչ թե շինարարին, ճանապարհ գնենք, կառուցումը գնենք, այլ հասանելիության վճարների դիմաց որոշակի ժամանակահատվածի համար պայմանագիրը այդպես կառուցենք, որի ուղղությամբ հիմա քննարկումներ տանում ենք որպես պայմանագրի ձև, ապա նա հակված կլինի բարձր որակով անի այդ աշխատանքը, որ իր 5 տարվա ընթացքում, օրինակ, այդ ճանապարհը պատշաճ ծառայի, բայց այն առաջինը պետք է լուծենք այդ առաջին խնդիրը, այսինքն այնպես չլինի, որ նա պատշաճ որակով շինարարությունը անում է, բայց միևնույնն է, չի կարողանում ապահովի այդ անհարթությունների բացառումը, որովհետև այնտեղ կարող է ծանր մեքենա անցնի։ Մենք նաև տարածքային կառավարման ենթակա կառուցվածքների նախարարության տեսչական մարմինների աշխատանքը համակարգող գրասենյակի հետ ենք քննարկումներ ունեցել, այդ
կշռումը, որ կարողանանք էֆեկտիվ իրականացնենք եւ կանխարգելող պատասխանատվության միջոցները խստացնենք, հաջորդ փուլում արդեն նախատեսում ենք նաեւ պայմանագրի նոր ձևի կամ նոր ծառայությունների գնման պայմանագրի կիրառության հարցը իրագործենք։ Այսինքն մենք քննարկում ենք այդ աշխատանքները հիմա ընթացքի մեջ։ Նահարգելի գործընկերներ, խոսքը հետեւյալի մասին է, եւ դա այդ գաղափարը հիմա քննարկում ենք ոչ միայն ճանապարհների տիրույթում։ Հիմա մենք ինչ ենք անում, մենք փող ենք հատկացնում, ասում ենք այս ճանապարհի նորոգումը, ասենք արժի հիմնանորոգում 1 միլիարդ դրամ։ Մրցույթ ենք հայտարարում, ինչ որ մեկը մրցույթում շահում է, այդ գումարը վերցնում է, գնում կառուց հիմնանորոգում է ճանապարհը, մենք գնում ենք ընդունում եւ ըստ էության մեր հարաբերությունները այդտեղ ավարտվում են։ Հակադարձ տրամաբանությունը հետևյալն է, որ մենք ասում ենք, որ այս ճանապարհը, մրցույթ ենք հայտարարում, որ այս ճանապարհը ով կնորոգի, ըստ էության իր միջոցներով, մենք այդ ճանապարհը քանի տարի օգտագործվեց այս ստանդարտով, մենք ամեն տարի իրան կվճարենք այդ ճանապարհի օգտագործման համար։ Այսինքն, այդ մեխանիզմը նա, որ շինարարի ինքը արդեն այնպիսի մեծ շահագրգռությունն է ստանում, որ մաքսիմալ որակյալ այդ ճանապարհը կառուցվի, որպեսզի ինքը հնարավորինս երկար դրա համար ստանա վճար։ Մենք նույնը մտածում ենք նաև դպրոցների, մանկապարտեզների եւ այն պետական ոչ թե պետական, հաստատության պետական ենթակառուցվածքների մասին, որպեսզի մենք ոչ թե շինարարի հետ մի հատ ակտ ստորագրենք, հետո կամ ընկնենք իր հետևից երաշխիքային սպասարկում եւ այլն եւ այլը, այլ ինքը ի սկզբանե իմանա, որ դա իր համար իր արած ծախսը հետ վերելու միջոցը է եւ նաեւ շահույթի միջոց։ Դա շատ լավ գաղափար է եւ շատ երկրներում կարևոր է, որ կիրառվում է։ Բայց իհարկե մենք ենթակառուցվածքային ինչ մեկը դուք նշեցիք, որը օրինակ շինարարը ասի, եթե բեռնատարների հարցը չեք լուծում, ես ո՞նց եմ պահելու, այսինքն ինքը իրանք չեն մտնի հիմա այդ բանի տակ, որովհետեւ իմանալու են, որ իրենց նախատեսածից արագ քանդվելու այդ ճանապարհը, եթե բեռների այդ գերբեռնված մեքենաների հարցը մենք չկարողանանք լուծել։ Բայց 300 դպրոցի ծրագրի այս փուլի զուգահեռ մենք մտածում ենք, որ հաջորդ փուլը փորձենք այդպիսի մեխանիզմներ։ Համեցեք, պարոն Պապայան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ինչպես դուք նշեցիք, բիտումի որակի հետ կապված բազմաթիվ դժգոհություններ են եղել, եւ ի լրումն պարոն Սանոսյանի խոսքի նշեմ, որ արդեն էկոնոմիկայի նախարարի հրամանով 24 թվականի հունիսի 1-ից պարտադիր է դարձել բիտումի լաբորատոր փորձակնությունը։ Նախկինում պարտադիր չէր, հիմա արդեն պարտադիր պետք է անցնի փորձակնություն, եւ այդ փորձակնության արդյունքում, երբ նորմայի մեջ է լինում, նոր կարողանում են ներմուծել Հայաստանի Հանրապետություն։ Սա շատ կարեւոր է, եւ երկրորդ, դուք նշեցիք, որ ճանապարհների բեռնվածության հարցը, այստեղ կան նաեւ քննարկումներ, բազմաթիվ բողոքներ, որ նաեւ շրջանցիկ ճանապարհներից են օգտվում հաճախ ծանր մեքենաները, այսինքն այն հատվածում, որտեղ որ կա կշերք, այսպես ասած, այդ հատվածում այդ տեղով չեն անցնում, կողքը կա շրջանցիկ ճանապարհ, գյուղերի միջով ճանապարհ եւ այլն, երևի այս մասով էլ պետք է անհրաժեշտ վերահսկողություն իրականացնել։ Դե այն գաղափարը, որ մենք քննարկում ենք, դա էլ վերլուծության հարց է։ Այո, կան ճանապարհներ, որ կարելի է շրջանցել, բայց դա էլ հաշվարկի հարց է, այդ իրաց վրա պետք է թանկ նստի, չէ՞, բայց կան կետեր, որը հնարավոր չի շրջանցել, այսինքն պետք է այդ կշերքները, օնլայն կշերքները դրվեն այդ կետերի վրա, կամ եթե նույնիսկ էլ եմ ասում, գնալու են սարով, ձորով պտտվեն, այդ նշանակում է, որ իրանց վրա այդ ծախսը նստելու, այդ ընթացքում մեքենա փչանալու սարի վրա, ով է գալու այդ մեքենան սարքելու եւ այլն, այդպես շարունակ։ Հետևական պետքա գնալ։ Իսկ լաբորատորիաները, մենք լաբորատոր ստանդարտացված լաբորատորիա ունենք, որը հիմա էլ այդ խնդրը չտեղափոխվի այնտեղ։ Այո, ունենք, այս պահին մեկը երկրորդ հայտը ներկայացվել է եւ կարծում եմ շուտով կհավատարմագրվի։ Մենք ինքներս ենք շահագրգռված, որպեսզի շատ լինեն, որովհետեւ երբեմն սկզբնական շրջանում գոնե բիզնեսը բողոքում էր մի փոքր բարձր գնից, եւ լուծումը ըստ էության շատ լաբորատորիաներ ունենալու մրցակցություն ստեղծելն էր այդ դաշտում։ Շատ լավ։ Հարգելի գործընկերներ, ուզում եմ թվարկել այն ճանապարհները, որոնք հիմա այս որոշմամբ
այս տարի փորձենք միջին, ոչ թե փորձենք, կսկսենք միջին նորոգման իրականացնել M4-ից դեպի Պարզլիճ 29 կիլոմետր հատվածի միջին նորոգում, այնտեղ մի հատված կա, որ արդեն մնացած արված է, այսքան էլ անում ենք, ամբողջը դառնում է նոր ասֆալտապատ։ Հա, բայց հիմա էլ պարոն Սանոսյան, էլի տեսեք, այս խնդիրներն էլ կա, որ մենք ունենք ճանապարհներ, որոնք ընդհանուր առմամբ շատ լավ վիճակում են, բայց ասենք այդ ճանապարհին ինչ-ինչ պատճառներով ինչ որ մի 3 մետրանոց հատված սենց ասենք ծալվել է, նստել է եւ այլն, դա սպասարկման տիրույթում է այդ հարցերը, այսինքն սպասարկման մեր տրամաբանությունն է նա, որ նաեւ տենց մասնակի եթե փոքր կտորներ կան, որ պետք է հանել, նոր ասֆալտ դնել եւ այլն, դա էլ պետք է իրականացվի։ Շատ լավ։